Մարդու անանուն հանդես գալը դա մարդու իրավունքներից մեկն է, որը խախտել որևէ մեկի իրավունք չունի։ Այլ բան է, եթե այդ մարդը հանդես գալով այլ անձի տվյալներով փորձում է համացանցում կամ հասարակության շրջանում տարածել տեղեկատվություն, որի տարածման մեջ կան պարունակում է հանցակազմ։ Այդ դեպքում եթե կլինի, մի դրվագ օրինակ վարչապետը եթե երեք նայել է կանրադարձել է, որ ժամանակին հին եղել է, բայց Ինչու որոշեցիք վարչապետի հրահանգից հետո անդրադառնալ այդ հարցին, եթե ավելի վաղ էին գրառումները։ Որովհետև դա ծանր աշխատանք է եւ գտնել Բայց ուրիշի անունով չի եկել, թե Դուխով Հայաստան էջով է հանդես եկել։ Դուխով Հայաստան էջը վարող կա եւ եթե Facebook-ից դուք տեղակեք Դուխով ոչ Հանրությանը հայտնի անձ է Չեմ կարող ասել Ոչ, ունի իրավունք օգտվել դուք չլսեցիք այն հարցը Միլիոններ են օգտագործել պարոն Փաշինյանը ով է օգտագործել այդ միլիոնները օրինակ Դուխով Հայաստանի դեպքում Քննությունը երբ որ կհասնի այն փուլին Երբ հնարավոր կլինի բացահայտել նախաքննության տվյալները, նախաքննության ընթացքում ստացված տվյալները ամբողջովին պարզ կլինի։ Նախնական տվյալներով ինչ որ փոփոխ։ Մի րոպե, շատ ներողություն, հիմա ինչ հարց տակ, ոնց հարցը պատտեք, մեկը դրանից ավել բան չեմ ասել։ Կենտրոնացված համակարգային աշխատանք էր, թե մեկ անձի խնդիրը էստեղ, ինչպես եք տեսնում։ Նորից չհասկացա։ Այսինքն թիրախավորված կենտրոնացված ինչ-որ խմբակային ուժեր են աշխատում, ինչ-որ քաղաքական խնդիր են լուծում, թե։ Ես եկեք ժամանակ տվեք, կանցնի որոշ ժամանակ ամեն ինչին կպատասխանեմ։ Ինչպես համընկա, որ իշխանությանը քննադատող fake edge-ին առաջինը Իշխանությանը քննադատող fake edge-ի մասին չի խոսքը։ Դա մի edge-ի մասին է, որտեղ իշխանությանն է քննադատել, այդ զուգատիպը։ Այսօր բոլորն են, այսօր դուք եթե մտնեք համացանց, իշխանությանը քննադատում են այնքան հազարավոր fake edge-եր, հազարավոր։ Բայց դա չի նշանակում, որ այդ քննադատությանը մենք պետք է վերաբերվենք։ Իշխանությունը միլիոններ ծախսում է fake edge-եր պահելու համար, պարոն Վանեցյան։ Ոչ, իհարկե։ Պարոն Վանեցյան, դատանի գործով դատանը որոշում էր հրապարակել, արդյոք պատրաստվում է ԱԾ-ն հանդես գալ հայտարարությամբ, մասնապես իրենք խնդրում էին ներողություն, պահանջում էին ներողություն խնդրել եւ հրապարակային Դուք շփոթում եք երևի, երկու տարբեր գործ իրար միացեցիք։ Դատանը որոշում էր կայացրել անվտանգության կանխավարկակի խախտում էր արձանագրել։ Եղել է որոշում դատարանի, որ խախտվել է ըստ դատարանի որոշման, որ խախտվել է անվտանգության կանխավարկակը, այդ հարցը կուսումնասիրեն իրավաբանները եւ ժամկետի մեջ, եթե չի լինի որոշում, որ պետք է բողոքարկել վերաքննիչ դատարան, Ուրեմն իհարկե օրենքով նախատեսված բոլոր պահանջները կկատարվեն։ Այսինքն համաձայն չեք դատանին։ Մենք իրանք պահանջ չի եղել ներողություն խնդրելու, եկեք սկսենք դրանից։ Այսինքն դուք դատարանի որոշման հետ հիմա համաձայն չեք եւ հնարավոր։ Ես դատարանի որոշման հետ չեմ կարող այս բանին ասել համաձայն եմ թե ոչ, որովհետեւ դա պետք է ուսումնասիրեն իրավաբանները, եթե կտեսնեն իրավաբանները, որ դատարանի որոշումը չեն կարող բողոքարկել, ուրեմն իհարկե պետք է ընդունենք դատարանի որոշումը եւ ենթարկվենք դատարանի որոշմանը։ Արտավետիսյանի Խաչատուրեանի գործով եկել է ծածկի վերաբերյալ